Դավիթ Կարապետյան, միջազգայնագետ, բարով եք եկել Հայաստան, հատկապես Երևան։ Խնդրում եմ հայերեն ասեմ, որ թարգմանեք, հա, որպեսզի բոլորին հասկանալ լինի։ Պարոն Աքչամ, որպես գիտնական և փաստագրական վկայությունների վրա հիմնված պատմության ջատագով, ինչպե՞ս եք դուք ապրում այն ներքին պայքարը և գիտակցում եք, որ ձեր հետազոտությունները հարվածում են ձեր իսկ ազգային ինքնության հիմքերին։ Եվ այդ համատեքստում, ինչպե՞ս կարելի է մարդու մեջ ձևավորել բարոյական պատասխանատվության զգացում պատմական հանցագործությունների նկատմամբ, երբ նրա ազգային ինքնությունը հակազդեցության մեջ է այդ ճանաչման հետ։ Հարց առաջի դա, խնդրում եմ։ Կարծում եմ այո։ Ձեր ասածի մեջ մեծ միտք Եկեք խնդրում եմ լսել և թողնում եմ թարգմանել։ Կարող ենք մենք էլ մտքեր արտահայտել, եթե ժամանակ։ Խնդրում եմ, ես շատ Ինչպես ձևավորել բարոյական պատասխանատվություն։ Ես հետևյալն ասեմ, ինչպես կարելի է մարդու մեջ ձևավորել բարոյական պատասխանատվության զգացում պատմական հանցագործությունների նկատմամբ, երբ նրա ազգային ինքնությունը հակասության մեջ է ճանաչման հետ։ Պարզ հարց եմ տալիս։ Թուրքիան դաս չի տալիս։ Եվ երկրորդ հարցը։ Միանգամից ասեմ, թող ամփոփ պատասխանի։ Բայց կարճ։ Հա, ձեր փորձից ելնելով, պարոն Աքչամ, կարող ենք արդյոք ասել, որ պատմական արդարությունը կարող է գոյություն ունենալ առանց քաղաքական պրոցեսների գործընթացի, եթե այո, խնդրում եմ ասեք ինչպիսի մեխանիզմներով։ Եվ վերջի փոքրիկ, հա, ամփոփ։ Փոքրիկ ամփոփ, շատ կարևոր է։ Ձեր կարծիքով, արդյոք Թուրքիայի ներսում, խնդրում եմ, հա, ուշադիր լսեք, որ բան։ Ձեր կարծիքով, արդյոք Թուրքիայի ներսում փոփոխության հասնելու ամենաարդյունավետ ուղին դա գիտական լուսաբանական աշխատանքն է, որ դուք աշխատում եք, թե հարկավոր է նոր հասարակական ակտիվության ինչ-որ ձևեր մշակել։ Եթե առավել ևս, որ ակադեմիական ճշմարտությունը արդեն փաստացի կա։ Նախ խնդրում եմ երրորդ հարցը չթարգմանել, քանի որ մեկի փոխարեն երկու հարց իրավունք տրվեց, ինձ ատելի է։ Խնդրում եմ թող երկու հարցին պատասխանի։ No, my answer will be very short. Thank you for the questions. Չէ, ես I will take this as an excuse to come again and to start with these questions, because I don't have time really to go into detail. They are also very, very short questions. We can leave it as it is there, and we have time. We will talk and discuss on all these issues, and because I have to run for another event, I'm so sorry, and we can take this as a rain check, the British say. You know, the next time I come, I promise you, we will start with discussing your questions, okay? Sorry. Շնորհակալություն։